Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Շմակ պատերազմը նոր ավարտվել, բայց փաստորեն այս 1 տարի կլինի, որ սկսվեց պատերազմը սեպտեմբերի 27-ին, եւ սոտքում, կոթում տեսնում են կրակոցներ են հնչում, արդեն կրակոցները հնչում են ոչ միայն դիրքերի, նաեւ բնակավայրերի ուղղությամբ։ Նշվում է, որ իշխանությունը այսպես չի կարողանում անվտանգությունը լիարժեք ապահովել, եւ 1 տարի անց դեռևս շարունակվում են այսպես տեղային կրակոցներ հնչել։ Գիտեք, այդ կրակոցները մինչեւ պատերազմներ են եղել։ Մինչեւ պատերազմը թե բնակավայրերի ուղղությամբ, թե դիրքերի ուղությամբ մշտապես այս տարիների ընթացքում 94 թվից հետո մշտապես այդ կրակոցները հնչել են, եւ ասել, որ այս իշխանությունները չեն կարողանում, հա, ապահովել հանգիստ մեր սահմանամերձ բնակավայրերին, խաղաղություն տեղի չէ, որովհետեւ այդ նույն տրամաբանությամբ Հայաստանի բոլոր իշխանությունները չեն կարողացել ապահովել խաղաղություն մեր սահմանապահ գյուղերում, բնակավայրերում եւ դիրքերում։ Այնպես որ միշտ եղել են այդ կրակոցները։ Բայց հիմա ավելի հաճախակի են։ Այն ժամանակ էլ են հաճախակի եղել։ Միգուցե հիմա ավելի, մի փոքր ավելի հաճախակի հաճախականությունը ավելացել է, ես քիչ առաջ արդեն ասացի, որովհետեւ լայնամասշտաբ պատերազմ է տեղի ունեցել եւ որի արդյունքում ցավոք սրտի հայկական կողմ պարտություն է կրել։ Իսկ Արցախի հետ կապված ինչ տեղեկություններ կարող եք փոխանցել, այսպես նշվում է, որ Ադրբեջանը պահանջում է, որպեսզի մենք ճանաչենք Արցախը որպես Ադրբեջանի մաս, նույնիսկ նշվում է, որ վերջնաժամկետ է ներկայացրել Հայաստանին, այս ուղղությամբ ինչ-որ քննարկումներ եղել են խմբակցությունում։ Այո, քննարկումներ եղել են, քննարկումները շարունակվում են, բայց այս հարցը նույնպես շատ զգայուն հարց է, այնպես որ ավելի ոլորտային ներկայացուցիչ է այդ հարցը կարող եք քննարկել։ Մասնավորապես, որ պահանջը ներկայացրել մեկ ամսվա վերաբերյալ, դա քննարկել եք կամ արդյոք հավաստի ես տեղեկություն։ Նման բան ես նման տեղեկություն չունեմ։ Մեկ ամսվա հետ կապված, ժամկետների հետ կապված նման տեղեկություն ես չունեմ։ Բայց առհասարակ այս խնդիրը օրակարգում է, որ նա արդպիսի առաջարկի արել, որպիսի դուք հիմա շատ կոնկրետ ոլորտային հարցեր եք տալիս մասնագիտական, որը ճիշտ չի, որ ես մեկնաբանեմ այդ հարցերը։ Ես ոչ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ եմ, ոչ արտաքին գործերի նախարարության աշխատակից, իսկ սրանք բոլոր այդ հարցերը, որոնք որ դուք տալիս եք, շատ կոնկրետ վերաբերում են այդ երկու գերատեսչություններին։ Շատ լավ, անդրադառնանք ազգային ժողովի նիստերին, տեսնում ենք, որ այսպես լարված են անցնում նիստերը, նշում են, որ իշխանությունը եւս պետք է այսպես նախաձեռնող լինի, որպեսզի համերաշխ մտնոլորտ ազգային ժողովում ձևավորվի։ Այս ուղությամ դուք հալեր ձեռնարկում եք, որպեսզի բանը չհասնի այսպես բրոնցկներին, ինչը մենք ականատես եղանք։ Ուսուցի երկուսից մենք այդ քայլերը ձեռնարկում ենք։ Կարող եմ ասել, որ մեր ընդդիմադիր գործընկերներից ոմանք նույնպես, հա, սեղմում են մեր մեկնած ձեռքը, բայց այնուամենայնիվ կան ընդդիմադիր պատգամավորներ, ովքեր որ շատ կոնկրետ, չգիտեմ, չեմ ուզում, հա, այսպես պնդել, որ բոլորովին այլ առաքելությամբ են եկել ազգային ժողով, եկել են, որպեսզի կասկածի տակ դնեն ազգային ժողովի լեգիտիմությունը, եկել են, որպեսզի խարխլեն ազգային ժողովի բնականոն աշխատանքը, բայց դա իրենց չի հաջողի, որովհետև ազգային ժողովում կա մեծամասնություն, ազգային ժողովում կա նաև որոշ ընդդիմադիր պատգամավորներ, ովքեր որ կոնկրետ գործողվել են ազգային ժողով ժողովրդի խնդիրներով, Հայաստանի Հանրապետության խնդիրներով զբաղվելու, այլ ոչ, օրինակ, ամեն կերպ խաթարելու ազգային ժողովի այն բնականոն գործընթացը, որը պետք է միտված լինի, հա, մեր երկրի առջև ծառացած խնդիրների լուծման։ Մենք միևնույնն է աշխատելու ենք մեր բոլոր այն ընդդիմադիր գործընկերների հետ, ովքեր որ նույնպես կիսում են մեր մտածումները, որ ազգային ժողովը ի վերջո դա այն վայրն է, որտեղ որ պետք է ղեր կարևոր հարցեր քննարկվեն, այլ ոչ թե ով ասած Շուշի, ով ասած Շուշա, դուք հողատու եք, թե կապիտուլյանտ եք, այս կողմից հակադարձումներ լինեն, իրենք սխալ հասցեով են եկել, այդ հարցերի համար նրանք ունեին բավականին երկար ժամանակ Բաղրամյան փողոցի եւ Դեմիրճյան փողոցի վրա,
այդ հարցերը իրենք այդտեղ բարձրաձայնեցին, խոսեցին այդ հարցերի մասին, մեղադրեցին մեզ հողատու լինելու, կապիտուլյանտ լինելու, դավաճան լինելու մեջ, բայց տեղի ունեցավ արտահարթ խորհրդարանական ընտրություններ, հիմա իրենք հայտնվել են ազգային ժողովում, եւ ազգային ժողովում իրենք այլևս չպետք է զբաղվեն այդ հարցերի քննարկմամբ, արդեն պետք է շատ կոնկրետ ժողովրդի մտահոգող հարցեր բարձրացնեն։ Իրենք նշում են, որ Նիկոլ Փաշինյանի նաև հրահանգով այդպիսի գործողություններն արիսի գործողությունների չէր գնա իշխանության ներկայացուցիչները։ Իշխան նման բան, որը մեկը չէր հրահանգել, իսկ ինչ որ մեկը հրահանգել էր, Սեյրան Օհանյանին շիշը շպրտել Հայկ Սարգսյանի վրա։ Դա հրահանգավորված չէր, կարծում եմ։ Դա ինչպես պարոն Օհանյանը նշեց, պորտկում էր, բայց պորտկումները կարող են լինել երկու կողմից էլ, այնպես որ այն պարագայում, երբ որ իրենք ճիշտ են շպրտում ամբիոնից ելույթ ունեցողի վրա, դա պորտկում է, իսկ այն պարագայում, երբ որ դրան հակազդում է մյուս կողմը, դա արդեն հրահանգավորված է, ոչ։ Մինչ շիշ շպրտել Հայկ Սարգսյանը արայով դիմեց Սեյրան Օհանյանին։ Գիտեք, կան նաև այսպիսի մոտեցում, որ մինչ Հայկ Սարգսյանի արայով դիմելը, պարոն Օհանյանը նույնպես, ես իհարկե չեմ լսել այդ ձայնագրությունը, բայց պարոն Օհանյանի կողքի նստած մարդիկ ասում են, որ լսվել է դա, որ պարոն Օհանյանն էլ իր այդ ռեպլիկի ժամանակ ասում է, դավաճանը դու ես արա։ Ես հիմա չեմ ուզում մտնել դետալների մեջ, ով ասեց արա, շատ տգեղ միջադեպ է տեղի ունեցել, շատ տգեղ, ներողություն եմ խնդրում մեր քաղաքացիներից այդ միջադեպի համար, բայց այնուամենայնիվ ուրույց եմ գրկնում, չեմ ցանկանում մտնել այդ դետալների մեջ, ով ասեց արա, ամեն դեպքում պետք էր, կարծում եմ, չկորցնել հավասարակշռությունը և չպետք է, օրինակ, շշով հարված գնար դեպի կենտրոնական ամբիոն։ Ձեր խմբակցության ներկայացուցիչները նշում էին, որ այն պաշտպանության նախարարի օրոք, որի ժամանակ գումարի դիմաց կամ զանգով ազատվել են բանակից, նրանք հայրենիքի դավաճաններ են, սակայն մենք գիտենք, որ նաև ձեր խմբակցությունում կան անդամներ, որոնք պաշտպանության փոխնախարար են եղել, պաշտպանության նախարար եղել նաև Վազգեն Սարգսյան, այսինքն այս մեղադրանքները որքանով են արդարացի, որոնք հնչում են։ Այդ մեղադրանքը շատ կոնկրետ վերաբերում է երևույթին, եթե պարզ է, չէ, այն պաշտպանության նախարարը, ում իմացության գոնե, ով իմացել է, որ նման բան կա և չի կանխել այդ երևույթը, բնականաբար ես ինքս էլ համարում եմ, որ այդ պաշտպանության նախարարը պետական դավաճան է, որովհետև այդ պաշտպանության նախարարներն են երկիրը բերել, հասցրել 44 օրյա պատերազմի պարտության, որովհետև ամեն մի փողով ազատված զինվոր, դա ճանապարհ է դեպի պարտություն, ամեն մի կառուցված դղյակ, դա ճանապարհ է դեպի պարտություն, և խոսք վերաբերվում է դրան, ինչի ես ամբողջապես այո կիսում եմ, այն պաշտպանության նախարարը, փոխնախարարը, ով տեղյակ է եղել, որ համակարգում կա այդպիսի արատավոր երևույթ, իրենք ներողություն բոլորի համար է պարզ, հա, բոլորի համար է պարզ, որի օրոք, եթե կա որևէ մեկը, որևէ պաշտպանության նախարար, ով որ պայքարել է դրա դեմ, նա իր վրա չի վերցնի այդ մեղադրանքը երբեք, եթե ինքը պայքարել է դրա դեմ։ Եվ հետո գիտեք, մի այսպիսի բան էլ խոսվեց, այդ ինչպես է ստացվում, որ օրինակ իրենք Նիկոլ Փաշինյանին համարում են դավաճան, և կապում են ամբողջ պարտությունը Նիկոլ Փաշինյանի հետ, իսկ իրենք, երբ որ եղել են պաշտպանության նախարար, և օրինակ նման երևույթներ են եղել, իրենք կապ չունեն դրա հետ, այսինքն այս պարագայում, պարտության պարագայում ամբողջ պատասխանատվությունը դնել և ասել դու ես դավաճան, նույն տրամաբանությամբ հարգելի ընդդիմադիր գործընկերներ, Նիկոլ Փաշինյանը եղել է երկրի վարչապետ, այդ նույն տրամաբանությամբ եմ ասում,
Ավելի ցածր օղակներուն տեղ են ունեցել դավաճանություններ։ Ինչու եք դուք Նիկոլ Փաշինյանին համարում դավաճան։ Ինչու եք գալիս ազգային ժողով ասում եք դավաճան եք կամ կապիտուլյանտ եք կամ հողատու եք։ Այդ տրամաբանությամբ։ Հիմա իրականում հենց այդպես էլ կա։ Նիկոլ Փաշինյանը այո տարի 2.5 տարի հնարավորին եւ անհնարին արել է բանակը, հա, այսպես սրփորեն է վերաբերվել մեր բանակին, սրփորեն։ Չի ուզեցել, հա, շատ կտրու գործողություններ անի։ Այս ամբողջ պատմությունը։ Պարոն Հակոբյան, դուք կարծում եք այս 3 տարի ընթացքում հավատարի մնացիք իշխան հեղափոխության այն արժեքներին, որի մասին դուք նշում էիք։ Օրինակ նշում էիք, որ չպետք է գործարանները քաղաքականություն մտնեն։ Նետում էիք Սերժ Սարգսյանի նկարներ աշխատասենյակներից, նշելով, որ դա անձի պաշտամունք է, նաև բարեկամ ծանոթների, այսպես ներգրավվածությունը կառավարության մեջ։ Սերժ Սարգսյանի նկարները, օրինակ, որևէ մեկը չէր կարող Արմեն Աշոտյանի աշխատասենյակից նետել, որովհետև Արմեն Աշոտյանը հանրապետական կուսակցության անդամ է, Սերժ Սարգսյանը այդ կուսակցության քաղաքական առաջնորդն է եղել եւ այդ պարագայում որևէ մեկը չէր կարող ասել, ինչու է Արմեն Աշոտյանի աշխատասենյակում Սերժ Սարգսյանի լուսանկարը։ Բայց օրինակ եւ այո, այո, հիմա եթե մենք գնանք շրջայց կատարենք ուժային կառույցներում քննչական կոմիտեում, ես վստահ եմ, որ որևէ քննիչի աշխատասենյակում չենք տեսնի Նիկոլ Փաշինյանի լուսանկարը։ Եթե գնանք դպրոցներ, մենք դպրոցներում չենք տեսնի Նիկոլ Փաշինյանի լուսանկարը։ Հիմա կան կուսակցականներ, ովքեր զբաղեցնում են պաշտոններ եւ իրենց կուսակցության քաղաքական առաջնորդի նկարը ցանկացել են, որպեսզի պետական այլ սիմվոլների հետ մեկտեղ, դրոշի հետ մեկտեղ, երբի հետ մեկտեղ լինի նաեւ պետական մյուս սիմվոլի երկրի վարչապետի լուսանկարը, դրանում ես որը արժեքներից շեղում չեմ տեսնում։ Առհասարակ նույնպես մենք որևէ մեր հեղափոխության ժամանակ որթեգրած որևէ արժեքից չենք շեղվել, որևէ։ Եվ ամենակարևոր արժեքը, որից չենք շեղվել եւ չենք էլ շեղվելու, դա ազատ ընտրություններն են։ Բոլորը համոզվեցին դրանում, որ մենք այդ մի այ եթե կան որոշ, հա, այսպես փոքրիկ մարուկներ, նկար, ես ասել եմ եւ շարունակում եմ ասել, եթե ես չեմ կարծում, որ որևէ պարագայում հաջորդ ընտրություններում քաղաքացիները մեզ ձայն չտան մենակների համար, որ մենք շեղվել ենք մեր սկզբունքներից եւ օրինակ վարչապետի լուսանկարը կախել ենք կուսակցականներից, մենք կուսակցականներից կախել ենք մեր աշխատասենյակում, ես բացառում եմ նման բան, որովհետեւ 2018-ի հեղափոխությունը ոչ թե տեղի ունեցավ, որովհետև Սերժ Սարգսյանի լուսանկարը կախում էին իրենց աշխատասենյակներում, այլ բոլորս գիտենք այդ անարդարության մթնոլորտը, որ տիրում էր, այդ քողարկված սևերի եւ սպիտակների բաժանումը, քողարկված, նրանք չեն խոսում դրա մասին, բայց նրանք բաժանում էին հասարակությանը սևերի եւ սպիտակների, այդ ընտրակերտ ծառայությունները, այդ ամեն ինչը մեր հանրությունը երկար տարիներ տեսել եւ ականատես է եղել։ Հեղափոխում դրա համար տեղի ունեցավ, իսկ մենք այո չենք շեղվում մեր սկզբունքներից։ Տիգրան Ավինյանը էր անդրադարձել, նա նշել էր, որ ինքը չի մասնակցում ընտրություններին եւ իր խոսքում նշել էր, որ այն հեղափոխական արժեքները, որ կա պետք է պահպանվի, մասնավորապես նաեւ գործարարների մուտքը, քաղաքականություն, որը փաստորեն նա ընդգծել էր, որ չի պահպանվել։ Ես չեմ ցանկանում մեկնաբանել Տիգրան Ավինյանի, հա, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այնպիսի քաղաքական կառույց է, որտեղ բազմակարծությունը լայն, այսպես ասած, տարածում ունի, հա, մեր նիստերի ժամանակ մշտապես այդ բազմակարծությունը կա, բայց ես կարող եմ ասել իմ կարծիքը, ինձ համար, օրինակ, նույն Խաչատուր Սուքյասյանը շատ երկար ժամանակ զբաղվել է քաղաքականությամբ, ես գոնե թե որքանով որ վերջին տարիներին հետևել եմ, Խաչատուր Սուքյասյանի եղբայրներն են զբաղվել ակտիվ բիզնեսով, իսկ Խաչատուր Սուքյասյանը շատ ավելի եղել է քաղաքականացված մարդ իրենց ընտանիքում, այնպես որ ես իրեն համարել եմ քաղաքական գործիչ։ Նույնը կասեմ Գուրգեն Արսենյանի մասին, Գուրգեն Արսենյանը շատ վաղուց զբաղվել է քաղաքականությամբ,
ներգրավածությունը գործարարների խորհրդանում տարաձայնություններ առաջացրել է խմբակցությունում։ Ոչ, ոչ։ Միակարծիք, միգուցե եղել են, ես բոլորի հետ չեմ քննարկել, հա, բայց ցուցակը ձևավորել է քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչությունը, բայց ես մինչ այս պահ գոնե թե որևէ իմ գործընկերներից, մեր պատգամավորներից, մեր խմբակցության չեմ լսել, հա, այդ հարցի վերաբերյալ այլ մտածում, որ ինչու պետք է օրինակ, չգիտեմ։